Մայրենի 4-րդ դասարան, դաս 13, Հովհաննես Թումանյան. Ախ ինչ լավ են սարի վրա. Ախ ինչ լավ են սարի վրա անցնում օրերն անուշ անուշ, աներջային, թեթևասահ, ամպու հովերն անուշ անուշ. Ահա բացվեց թարմ առավոտ, վարդ է թափվում սարին քարին, շաղ են շողում ծաղիկ ու խոտ, շնչում բուրմունք եդեմային. Ախ ինչ հեշտ են սարի վրա սահում ժամերն անուշ անուշ, շվին փչեց հովիվ նահա, աղջիկն ու սերն անուշ անուշ. Ուղագրական բառերն են թեթևասահ, ամպ, վարդ. Հանելուկներ. Ամեն առավոտ գոհար շուրթերով տալիս է ծաղկանց համբույրը իր զով. Շաղը ցնցուղի պես փեշը բացանում, ձոր ու հանդերը հերվից թացանում. Անձրև. Գիտունիկ ջան, բանաստեղծության մեջ երկու անհասկանալի բառ կա. Աներջային և եդեմական, դրանք ականջիս մեղեդու նման են հնչում։ Ինչու իկ ջան, այդ բառերը սովորաբար բանաստեղծություններում են հանդիպում։ Անուրջ նշանակում է հաճելի երազ։ Հեշտությամբ կարող ենք եզրակացնել աներջային, այսինքն երազային։ Եդեմ բառը դրախտի հոմանիշն է, պարզ է չէ, որ եդեմական նշանակում է դրախտային։ Բառերի գանձատուփ. Համեմատիր հոտ և բուրմունք բառերը։ Իմաստային, ինչ տարբերություն կա նրանց միջև։ Հոտ և բույր կամ բուրմունք բառերով երկուական բառակապակցություն կազմիր։ Հոտը կարող է լինել և վատ հոտ, և լավ հոտ, իսկ բուրմունքը միայն լավ հոտին են ասում։ Խմորեղենի հոտ, ծաղիկների բույրը, ծաղիկների բուրմունքը։ Ինչը կարող է թարմ լինել։ Թարմ կարող է լինել միրգը, բանջարեղենը։ Ինչը կամ ով կարող է սահել։ Սահել կարող է սահնակը, սահել կարող է մարդը, չմուշկներով, դահուկներով։ Քո բառերով բացատրիր, թե ինչ է շաղը։ Շաղը խոտերի վրա ամեն առավոտ նստող ջրի կաթիլներն են։ Շվի փչել, դաշնամուր նվագել և թմբուկ զարկել բառակապակցություններով մեկական նախադասություն կազմիր։ Հովիվը սարի վրա շվի է փչում։ Անահիտը սիրում է դաշնամուր նվագել։ Կարենը երգչախմբում թմբուկ է զարկում։ Հարցերի և առաջադրանքների արկղիկ։ Քո կարծիքով տարվա ո՞ր եղանակն է նկարագրված բանաստեղծության մեջ։ Բանաստեղծության մեջ նկարագրված է ամառը։ Այս բանաստեղծությունը երգվում է։ Երաժշտության հեղինակը ևս Հովհաննես Թումանյանն է։ Որ բառերն են մեղեդային դարձնում բանաստեղծությունը։ Սովորիր երգել այս երգը։ Ուրիշ բանաստեղծություն գտիր, որի հիման վրա երգ է գրվել, եթե կարող ես երգիր։ Ինչ գույներ ես տեսնում, երբ արտասանում կամ երգում ես այս բանաստեղծությունը։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Սարի վրա երբևէ եղել ես, պատմիր այդ մասին։ Հովհաննես Թումանյանի մասին ինչ գիտես, պատմիր։ Դաթարի պա։ Կարդա միևնույն գույնն ունեցող բառերը, նրանց միջև ու դնելով։ Ծառ ու ծաղիկ, դաշտ ու անտառ, սար ու ձոր, ծափ ու ծիծաղ։ Ավետիք Իսահակյան, ազգային երգը։ Մաս առաջին։ Աշնան մի պայծառ առավոտ էր, Արարատյան դաշտի հրաշագեղ աշունը։ Փայլում էին խաղողի ոսկեղեն ողկույզները, նուրն ու խնձորներն ասես հրեղեն գնդակներ լինեին։ Հուրթի այգիներից լիության անուշ բուրմունքներ խնկում։ Վերևում բաց կապույտում հավքերի շղթան էր ձգվում։ Ներքևում ցողապատ արահետներով հայ գեղջուկի սայլերն ու ձիերն էին անցնում։ Բարձած աշնան հազար ու մեկ բերքերով։ Երկու ընկերով գնում էին քինավուր ծարմավիրի բլրի տակով։ Մեր գլխի վրա ծփում էր սոսիների խորհրդավոր սոսափը։ Երկուսս էլ լուռ էինք, տարված մեր մտքերով։ Քայլում էինք դեպի մի գյուղ, երասխի ձախ ափին։ Սքանչելի է Արարատյան դաշտը։ Մասիսն ուղակի դիմացներս էր։ Այնպես պարզ ու վճիտ էր, որ նրա ոտքերից մինչև գագաթը մեկ-մեկ կարելի էր դիտել։ Մի հսկա սպիտակաբաշ առյուծի է նման նա, նստած հետևի ոտքերի վրա, ալևոր գլուխը անհունի մեջ, հանգիստ և անվրդով։ Աշնան քաղցր ու մեղմ արևը Մասիսի վերից վար և Արարատյան երկրի վրա իր ծիրանին էր փռել։
Երեկոյան կողմ մտանք գյուղ։ Հաջորդ օրը մեկնելուց առաջ գնացինք գյուղական գաղտնի դպրոցը։ Ուսուցչի հետ արդեն երեկոյան ծանոթացել էինք։ Նա նույն գյուղից մի կրակոտ երիտասարդ էր։ Ցարական կառավարությունը փակել էր հայկական դպրոցները։ Հայ ժողովուրդը զրկվել էր ազգային կրթություն ստանալու հնարավորություններից։ Հայ հայրենասեր անհատները մտածում էին, որքան հնարավոր է հակազդել պետական քաղաքականությանը։ Հայկական գավառներում սկսեցին համեստ միջոցներով գործել գաղտնի դպրոցներ։ Նախկին դպրոցների ուսուցիչներից ոմանք մնացին իրենց գյուղերում, նվիրվելով մանուկ սերնդի ազգային կրթությանը։ Նրանք սովորեցնում էին գրել, կարդալ և թվաբանություն։ Հետագայում այդ տարական դպրոցների թիվը մեծացավ։ Այդպիսի դպրոցներից մեկն էր, որ մենք այցելեցինք։ Արաքսի ափին հաստաբուն ընկուզենու տակ, հասարակ նստարանների վրա խումբ-խումբ տեղավորվել էին բավական մեծ թվով մանուկներ և պատանիներ։ Ուղագրական բառերն են. հուրթի, եղջուկ, բարձել, հինավուրձ, գաղտնի, տարական, խորհրդավոր, ուղագի, քաղցր, անվրդով։ Ասույթ. Իր մայրենի լեզուն վատիմացողը կես մարդ է, չիմացողը թշվառ, ծառից ընկած մի տերև, որ տարվում է ամեն մի պատահական քամուց։ Ստեփան Զորյան։ Բարերի գանձատուփ։ Բացատրիր, ոսկեղեն ողկույզներ և նռան և խնձորի հրեղեն գնդակներ բարակապակցությունների մեջ գործածված, ոսկեղեն և հրեղեն բարերը։ Այդ բարերով մեկական բարակապակցություն կազմիր։ Երկու դեպքում էլ բարերն օգտագործված են փոխաբերական իմաստներով։ Ոսկեղեն նշանակում է ողկույզները, խաղողները, դեղին էին և նման էին ոսկու, իսկ հրեղեն նշանակում է խնձորները դեղին և կարմիր էին, նման էին հրի, այսինքն կրակի։ Հիմա կազմենք բարակապակցություններ։ Ոսկեղեն անձրև, հրեղեն թուր։ Հուրթի այգիներից լիության անուշ բուրմունքներ խնկում նախադասության մեջ մի բառ հոմանիշ է պտղաբեր, բերքարատ, փարթամ, բարեբեր բառերին, որն է այն։ Դա հուրթի բառն է։ Գեղջուկ բառը նշանակում է գյուղացի, մի բառով, ինչպես կասես գյուղացի կին։ Գեղջկուհի։ Վճիտ բառի երկու հոմանիշ ասա։ Պարզ, զուլալ։ Դրանցից յուրաքանչյուրով մեկական նախադասություն կազմիր։ Լճի ջուրն այնքան պարզ էր, որ քարերը երևում էին։ Մի գեղեցիկ զուլալ առվակ էր կարկաչում մեր տան մոտով։ Սիրելի գիտեմնիկ, Աշնան արևը Արարատյան երկրի վրա իր ծիրանին էր փռել նախադասության մեջ, ինձ զարմացնում է ծիրանի բառը։ Ծիրանի հետ կապ կա։ Սիրելի ինչուհի, ծիրանի բառը նշանակում է կարմիր, ծիրանագույն, այսինքն ծիրանի գույն։ Ծիրանի է կոչվում նաև անթևք, շքեղ թիկնոցը, վերնազգեստը, որ կայսրերը, թագավորները հագնում էին հանդիսավոր արարողությունների ժամանակ։ Ինչու է այդպես կոչվում, որովհետև այն ծիրանագույն էր լինում։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ։ Պատմվածքում նկարագրված ժամանակաշրջանում Հայաստանն անկախ էր, որ նախադասության միջոցով կարող ես հիմնավորել կարծիքդ։ Հայաստանը անկախ չէր, որովհետև եթե անկախ լիներ, ապա հայկական դպրոցները չէին փակվի։ Պատմվածքում մասիսն ինչպիսին է։ Պարզ է և վճիտ։ Գաղտնի գործող հայկական դպրոցներում, ովքեր էին ուսուցիչ դառնում։ Ուսուցիչ դառնում էին նրանք, ովքեր դասավանդել էին ցարական դպրոցներում, այսինքն մասնագիտությամբ ուսուցիչներ էին։ Քո բարերով արտահայտիր, վերևում բաց կապույտում հավքերի շղթան էր ձգվում նախադասության միտքը։ Նշանակում է երկնքում թռչուններ էին թռչում։ Ինչ հարցերի են պատասխանում ընկուզենի, ընկուզենու, ընկուզենուց ձևերը։ Պատասխանում են ընկուզենի, ինչ, ընկուզենու, ինչի, ընկուզենուց, ինչից։ Գրիր ոսկի և ոզնի գոյականների նույն հարցերին պատասխանող ձևերը։ Ոսկի, ոսկու, ոսկուց, ոզնի, ոզնու, ոզնուց։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Կրկին կարդա Արարատյան դաշտի նկարագրությունը, պատմիր քո բառերով, լրացնելով տարբեր տեղեկություններով։ Մասիսի կամ ուրիշ լեռան մասին մի ավանդություն պատմիր։